հեռուստադիտողները կարող են բացել իրենց անձնագրերը, եթե ճանապարհորդել են, բացել, տեսնեն տարբեր երկրների կնիքների վրա ինչ կա։ Հələ մատ բերեք բացենք տնանք, հələ ես ճանապարհորդել եմ, հələ ես իմ արդեն երրորդ թե չորրորդ անձնագիրն այնքան եմ ճանապարհորդել, որ բացում ենք։ Էս արա Վրաստանի կնիքը 2023 թվին, ընդամենը 2 տարի առաջ, սիմվոլ։ Հեսա Վրաստանի քարտեզն է, որը իր մեջ ներառում է նաև Աբխազիան եւ Հարավային Օսեթիան, այսինքն խորհրդանիշ է, էլի, որ իրանց երկիրը էս սահմաններով պետք է լինի, եւ էս էլ մի հատ ուրիշ խորհրդանիշ, իրանց դրոշի ուրվագիծը կա։ Էլ որը նայենք, ախ, էս վերջին շրջանում ես Եվրոպա եմ եղել, հիմա տենանք Եվրոպայում ինչ են խփում Շենգենում։ Ահա։ Հեսա, խնդրեմ, էս որ Լեհաստան, խփել է Լեհաստանը եւ 12 հատ աստղ, էս էլ է խորհրդանիշ, Եվրամիության խորհրդանիշն է, էլի պատկերված է իրանց կնիքի վրա։ Սաղի կա, Ավստրիան հեն է, էլի խորհրդանիշը կա։ Ինչ ես է խոսում, արա։